1915 թվական եւ 2017 թվական ամեն մի հարցունի մեկ պատասխան կրկնվում է այն, ինչը մեզ համար ամենից ցավալին է եւ պետք է գտնենք այստեղ մեկ պատասխան, ինչն է պատճառը։ Դրա համար դիտարկենք Աղավանստան, Իրաք եւ Սիրիա։ Սովետական միության ռեկավարությունը եւ ամբողջ ժողովուրդը չհասկացավ, թե ինչու համար Բրեժնևը մտավ Աղավանստան, ինչն էր դրա նպատակը։ Նպատակ չկար, Բրեժնևը ստացել էր հրահանգ լինելով անգլիական լրտես երրորդ կարգի, այսինքն ոչ անմիջական, պետք է կատարեր այդ քայլը, որպեսզի այսօր ամերիկյան զորքերը գտնվեն Աղավանստանում, այդ ժողովրդին ստրկացնելու, ոչնչացնելու և պատմական հուշարձաններ և այլն ոչնչացնելու համար։ Եթե որևէ մեկը գիտեք, սովետական զորքերը չէին կարողանում աղվաններին ոչնչացնել, քանի որ նրանք քարանձավներում պահկվում էին։ Եվ նույնիսկ ուղղաթիռի մեջ գտնվող սովետական զորքերն ասում էին, մեկին տեսնում էին այստեղ, 5 րոպե հետո տեսնում էին մի այլ քարանձավում, քանի որ Աղավանստանում այդ քարանձավները կապված են իրար, բայց ով է պատրաստել այստեղ այդ քարանձավները։ Դրա համար մենք շեշտում ենք և ասում, որ սա հայկական տարածություն է, աղվանքը, և այստեղ հայկական հետքերն են ոչնչացվում, այն հետքերը, որ քարանձավներ են կառուցել դարերի ընթացքում, որպիսի կարողանան մի տեղից մի տեղ շարժվել աննկատ, եթե կա թշնամական հարձակում։ Ահա թե ինչն է պատճառը, որ վերացվում է նաև պատմությունը այստեղ, և կգրվի նոր պատմություն, որը ցանկացածիդ կխեղաթյուրի, չիմանալով իրական պատմությունը։ Նույնը Իրաքում, իբր Սադամ Խուսեինը ուներ զենք, քիմիական, որը չհայտնաբերվեց, Իրաքի ամբողջ նավթը կրվեց Անգլիա, Ամերիկա և Ավստրալիա, հնադայրյան բոլոր այն, ինչը մնացել էր պատմություն, բոլորը ոչնչացվեց և մի մասը նույնպես արտահանվեց Անգլիա։ Եթե դուք հնարավորություն ունենաք Լոնդոնը միայն ուսումնասիրել, ապա աշխարհի ամբողջ պատմությունը և ամբողջ հարստությունները աշխարհի այնտեղ են գտնվում, քանի որ Անգլիան իշխում է աշխարհին։ Եվ այստեղ նույնպես հայկական հետքը և մեր հայ այստեղ ունեցած հայկական ծագումով մեր հայրենակիցներին այս տարածությունում նույնպես մենք կորցրեցինք։ Հետագայում տեղի ունեցավ Սիրիան, և Սիրիայի այդ պատերազմի ընթացքում, երբ զոհվել է միայն Սովետական Միության Վանաձոր և Գյումրի այդ քաղաքների բնակչության չափ 330,000 բնակչություն, որից 18,000-ը, մոտ 18,000-ը երեխաներ են, այսինքն այստեղ նույնպես կատարվում է ցեղասպանություն Թուրքիայի, Ամերիկայի, Ռուսաստանի և մուսուլմանական երկրների օգնությամբ։ Հասկացեք, հայեր, հասկացեք, և այստեղ, եթե ուշադիր դիտեք, ապա կտեսնեք, որ բոլոր հուշարձանները ոչնչացնում են։ Ինչի համար են ոչնչացնում, եթե հարցը Սադամն է կամ կառավարությունը վերցնել իրեն ձեռքը, ապա հուշարձանները, այդ իգիլը և այլն, ինչու են նրանք դա ոչնչացնում։ Այս հարցի պատասխանը նույնպես նույնն է, ոչնչացնում են հետքերը պատմության,
Քանի որ այսօր կան այնպիսի սարքավորումներ, որոնք կարող են ապացուցել այդ հուշարձանների, թե որ դարում է կատարվել, ում կողմից է կատարվել և որ ազգը կամ ազգերն են կամ ցեղախմբերը այդտեղ բնակվել այդ ժամանակ. Այսինքն մեզ հայերիս, հատկապես երբ 13 թվականին Թուրքիան ռմբակոծում էր Հալեպը և հայաթափ անում այս մասերը, հայկական կառավարությունը լուրեր։ Իսկ Թուրքիային ով էր հնարավորություն տվեր, Թուրքիան իրենից ինչ է ներկայացնում, որ պետք է հարձակվի և այստեղ, և պետք է իր զորքերը տեղադրի և այստեղ, ոչնչացնի և Սիրիան, և ոչնչացնի Իրաքը։ Քանի որ Թուրքիան մեր տարածաշրջանում հանդիսանում է Անգլիայի մուրճը, դա է պատճառը, և դրա համար հայերը շեշտում են, ինչու անգլիական դեսպանատունը Հայաստանում չի ընդունում հայոց ցեղասպանությունը։ Պատվիրատուն Անգլիան էր 15 թվականի ցեղասպանության և նրանք երբեք չեն ընդունի այդ ցեղասպանությունը, քանի որ Թուրքիան կբացահայտի այլ փաստաթղթեր, բացի դա Թուրքիան երրորդ համաշխարհային պատերազմում նրանց հարկավոր է Ռուսաստանի հետ միասին ոչնչացնելու այստեղ այս քանը և նաև այս մասերում, դրա համար է դա կատարվում։ Իսկ մենք հայերս ասում ենք, մենք գտնվում ենք աշխարհի խաչմերուկում ենք գտնվում, ոչ թե Տիգրան մեծի այդ խղճուկ Հայաստանն էր աշխարհի խաչմերուկը, աշխարհի խաչմերուկը սա է հանդիսանում։ Կիրգիզները նույնպես ունեն հայկական ծագում, ինչպես նաև աղվանները, որը հետագայում խեղաթյուրվել է Ալտայից բերելով այդ թուրքական, մոնղոլական, թաթարական այդ ցեղախմբերը միաձուլելով հայերիս քշեցին Աղվանստանից։ Դրա համար Աղվանստանում ոչնչացվում է այն հետքերը, թե դրանք ում են պատկանում։ Այդ ժամանակ, սրանից 20,000 տարի առաջ, Իրան պետություն նույնպես չի եղել, նրանք նույնպես բերովի են նաև վրացիները, բերովիչ են ասետները, բերովիչ են հյուսիսային Կովկասում գտնվող ցեղախմբերը, դրանք հայկական ցեղախմբեր են, որոնց մուսուլման դարձնելով և դարերի ընթացքում նրանք մոռացան իրենց արմատները։ Կա հայ գիտնական երիտասարդ, եթե նա սկսած Պակիստանի կեսից, Կիրգիզիայից սկսած այս ամբողջ տեղանքը, որը ներկայացնում եմ, նաև Արայի թերակղզին, սա արաբական թերակղզի չէ, սա Արայի թերակղզին է, հենց սա է խաչմերուկը, որ այստեղից նրանք հիմալայներով չէին կարող գալ այս մասը, նրանք պետք է շրջանցեին հյուսիսով, բայց այստեղ այդ ժամանակ ճայիշներ, անտառներ խճճվում էին, դրա համար աշխարհի խաչմերուկը հենց սա է, և այս աֆրիկյան վերևի մասը նույնպես դա եղել է հայկական, այստեղ հայկական ցեղախմբեր չեն եղել, միայն նրանք տեղաշարժվել են այստեղ, քանի որ սա եղել է ազատ տարածություն, և եթե դուք դիտարկեք սևամորդներին, սևամորդները առաջացել են Աֆրիկայի կենտրոնում միայն, հետո բազմացել Աֆրիկայով մեկ, բայց այստեղ այդ սևամորդները չէ, սրանք արաբական կարգի, նույնպես այստեղից բերված ցեղախմբերն են։ Եվ այդ հայ երիտասարդը կարող է բոլոր այս մասերում հողի, ստորգետնյա ջրի և հայերիս ԴՆԿ-ի անալիզը կատարել և համոզվել, որ ամբողջ այս տարածությունները եղել են հայկական, և հայերն են այստեղ բնակվել, ինչպես նաև շումերները, դրանք նորից կրկնեմ, ինչպես նաև
Շիրակի մարզը այդպես էլ շումերները դրանք հայկական տարածություն է եղել։ Միայն այս տարածությունում եղել են պաղեստինցիները, որպես ցեղ նրանք են առաջացել հայերիս հետ միասին այդ ժամանակ։ Պաղեստինցիները մնացել են իրենց տարածությունում և այսօրվա Իսրայելը դա ամբողջությամբ Պաղեստինի տարածությունն է։ Իսրայել այդ կոչվող հրեաները անգլիացիք նրանց բուծել են այս մասերում նրանց թլպատելով մինչև 7-րդ օրը և դրա համար հրեաները լավ ծառայում են իրենց տերերին և բուծելով այստեղ նրանց տեղափոխել են այստեղ։ Պետք է սա նույնպես հասկանալ։ Եվ այսօր մեզ տվել են այս մի փոքրիկ հողակտորը սարերի գլխին, նույնիսկ սրա համար մենք չենք պայքարում։ Հարցը ինչու՞մ է կայանում։ Արտասահմանում գտնվող հայերս լավ հասկանում ենք և հայրենիքի գինը, և հայրենիքի արժեքը։ Այսօր Հայաստանը գտնվելով ծայր աստիճան բոլոր բնակավարներում ոչնչացման ճանապարհի վերջին արդեն կարելի է ասել, եթե մենք արտասահմանում կատարում ենք ինչ-որ գիտական գյուտեր կամ նորարարություն ռազմական տեխնիկայի և այլնի մեջ, ապա մենք հնարավորություն չունենք օտարի տերիտորիայում դա կատարել։ Մենք Եվրոպայում, Ամերիկայում, Ավստրալիայում այդ ամբողջ գծագրերը և այդ ամբողջ գյուտերը կատարում ենք աֆրիկական մի երկրում, որտեղ արտահանվել է սարքավորումներ, այդտեղ միայն կարելի ասել 30% հնարավորությամբ օգտագործում այդ հնարավորությունը, բայց ինչ էր եղել Հայաստանի այդ խոշոր գործարաններում, կարող էինք ստեղծել այնպիսի զենք, որ ամբողջ աշխարհը մեզնից կներ այդ զենքը և մենք Ադրբեջանին ստիպեինք կապիտուլյացիայի ենթարկվել։ Ահա հայրենիքի արժեքը, որ ցանկացածդ պետք է հասկանաք, շարունակեն, որպիսի հասկանաք ավելին։ Սասնա ծռեր Ժիրայր Սեֆիլյանին դա միայն Նարիմանովյան Սերժի կատարած սրիկայություններ գործարքել մարդու վրա, որը ցանկացած հայի ցանկացած խելացի մարդու համար դա պարզ է։ Սասնա ծռերին այսօր անվանում են ահաբեկիշներ։ Կրկնում եմ, 7000 հայերի ոչնչացում ցուրտ ու մութ տարիներին, ճանապարհներին, սամանին, մորթազերծ արվելով իբր Հայաստանի այդ հարուստների կողմից, այդ ամբողջը դա տերրորիզմ և սազիզմ չէր, և Սասնա ծռերին անվանում են ահաբեկիչ։ Ահաբեկիչը հենց ՀՇ ՀԿԿ-ն է։ Սասնա ծռերի արարքը դա ամենից մեծագույն հայրենասիրական քայլն է։ Եվ այն մարդը, որը կհամարձակվի Սասնա ծռերին անվանել ահաբեկիչ, նա ծախված սրիկա անձնավորություն է։ Այդ անձնավորությունը արդեն պետք է լինի այն ցուցակում, որոնք պետք է սատկեն շան նման։ Սասնա ծռերը միայն ունեին մեկ թերություն, նրանք պետք է ոստիկաններին ռմբակոծեին, քանի որ ոստիկանը դա արդեն փչացած սարք է, դա արդեն հայ չէ, որը չկատարեցին լինելով ազնիվ, բարի և հերոս հայեր։ Սասնա ծռերին և Ժիրայր Սեֆիլյանին իրավունք չունի որևէ մեկը անվանել ահաբեկիչ, նրանց պետք է անվանել միայն հայրենիքի հերոս զավակներ։ Եթե մենք դիտարկենք հոկտեմբերի 27-ը, Լևոն Տեր-Պետրոսյանի արած ցուրտը, որը համաշխարհային առաջին
աղետն է հանդիսանում, որից հետո սովը, երկրորդ աղետը, պատերազմը դա երրորդ աղետն է։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանը այսօր բարի համբավ ունի և Սասնա ծառերը պետք է ունենան Ահաբեկիչ անունը կամ Ռոբերտ Քոչարյանի կատարածը կամ Սերժ Նարիմանովի։ Միայն 104 զոհը Սերժ Նարիմանովի դա ձերքի գործն է։ Ադրբեջանցին չեր կարող այդքան առաջ գար, եթե այդ ականները չհանվեին նախորոք սերժական Նարիմանովյան այդ բանդայի կողմից երկրորդը հայ զորքի մոտից փամփուշները քիչացվել են այդ օրերին, ահա թե ինչու զոհվեցին մեր 104 երիտասարդները։ Եվ Սասնա ծառերի գործը մենք պարտավոր ենք հայերս, 10 միլիոն հայերս շարունակել և հասցնել ավարտին։ Նրանք գիտեին, որ Սերժիկ Նարիմանովը նա կյանքում իր խոսքը չի կատարել և նա տղամարդ չէ, որ խոսքը կատարի։ Լրտեսը տղամարդ կամ մարդ լինել չի կարող, մարդկային արժանապատվություն լրտեսը չունի, նա պետք է կատարի միայն իր տերերի հրամանը։ Եվ այս մարդիկ զենքը ցած դրեցին նրա համար, որ 50,000 հայ չմիացավ և այդ լկտի ոստիկաններին նրանք չսատկացրեցին շան նման, քանի որ նրանք հայ են։ Սասնա ծառերի մասին է խոսքը։ Այժմ քննարկենք ՀՇ, ՀԿԿ, Ժիրայր Սեֆիլյան և Սամվել Բաբայանին։ Ինչ եմ այսպես տեղադրել այս նկարները, այժմ կհասկանաք։ Ժիրայր Սեֆիլյան և Լևոն Տեր-Պետրոսյան երկուսն էլ եկել են նույն վայրից, մեր հայրենիքի վերջին կտորը, Հայաստան կոչվող այս տարածությունը։ Ժիրայր Սեֆիլյանը հայրենասեր, հողի արժեքը, էթնիկ հողի և հայրենիքի արժեքը հասկացող է, իսկ սա միայն լրտես է, սա կարող է ամբողջ Հայաստանը տալ միայն իր հետևը փրկելու համար։ Նույնը Արցախից եկել են այս երեքը, Սամվել Բաբայանը, որը նկատելով, որ իր նկատմամբ դավադրություն և իր նկատմամբ սխալ քայլեր է կատարում, իր պատիժը կրելուց հետո հեռացավ Հայաստանից, այսօրվա ծանր Հայաստանի իրավիճակում կրկնում եմ Սամվել Բաբայանի ասացը, որ հայրենակիցներ, հասկացեք, մեր ազգի գլխին, ամբողջ Հայաստանի գլխին մետաղե վառված կարկուտ է թափվելու, Ադրբեջան այդքան զորք ունի, իսկ այս երկու սրիկաները, որոնք Հայաստանը պետք է ավելի զարգացնեին, որպիսի Արցախին թև ու թիգուն կանգներ Հայաստանը, ընդհակառակը կատարեցին։ Այսինքն սրանք սիրում են ստրուգ լինել, իսկ այս մարդիկ ստրուգ լինել չեն կարող, քանի որ նրանց հոգիները ազատ է։ Ահա տարբերությունը, որ սրանք այս երկու մարդը հասկանում է հայրենիքի արժեքը, էթնիկ մեր հողի արժեքը, իսկ այս երեք լրտեսները դրա արժեքը չեն հասկանում, նրանք միայն մեխանիզմ են, սարք են իրենց տերերի հրամանը կատարելու համար։ Եվ Հայաստանում այսօր մեզ հարցեր են ուղղում, թե ինչպես կարող եք ապացուցել, որ նրանք լրտես են կամ նրանք հայ չեն։ Ապացույցները բոլորը սեղանին դրված է, Հայաստանի այսօրվա վիճակը, և բացի դա մենք կարող ենք փաստաթղթեր ներկայացնել նաև, որը նրանք այսօր այդ փաստաթղթերի ներկայացնելուց հետո միգուցե Հայաստանը ավելի սարսափելի վիճակի բերեն իրենց փրկելու համար։ Դրա համար այդ փաստաթղթերը առայժմ չի ներկայացում, նրանց դատավարության ժամանակ բոլորը կներկայացվի։ Այժմ Գերմանիա և Սովետական Միություն, Հիտլերը 17 թվականին եֆրեյտոր էր, աճեց, դարձավ Ադոլֆ Հիտլերը կանցլերը և երրորդ ռեխը
28 տարի Ադոլֆ Հիտլերը գտնվելով Գերմանիայում մինչև ամենաբարձր գերմանական պաշտոնին, գերմանացիք չհասկացան, որ նա լրտես է։ Նույնը Սովետական Միությունում 33 տարի Ստալինը ղեկավարելով երկիրը, նույնպես Սովետական Միությունը չհասկացավ, որ նա լրտես է անգլիական, երկուսն էլ։ Նայեք, այս մասին նաև կա ֆիլմ, չեմ հիշում, որ ֆիլմն է, այդ ֆիլմում տրվում է, թե ինչու չկարողացան բացահայտել, քանի որ Ադոլֆ Հիտլերը շատ պրիմիտիվ հմուտ ձևով էր գործում Էվա Բրաունի հետ, Էվա Բրաունը կատարում էր ֆոտոնկարներ, այդ ֆոտոնկարի միջոցով Ադոլֆը դիտում էր և հասկանում, պետք է հարձակվի Լեհաստանի վրա, Ռուսաստանի վրա, թե այլ երկրի վրա։ Նույնը Վոլֆ Մեսինգը, լինելով Ռուսաստանում, Սովետական Միությունում պատերազմի ժամանակ, Ստալինին նա ներկայացրեց, որ 43 թվականի հուլիսի 13-ին բեկում է լինելու պատերազմում, և դրա համար այս սրիկալ լրտեսը չփախավ Նովոսիբիրսկ, գտնվեց Մոսկվայի մետրոյում, որից հետո 53 թվականին նրան թունեցին, թունավորեցին Խրուշչովը իր բանդայով և նստեց անգլիական հերթական լրտեսը։ Այժմ Խրուշչովի մասին երկու խոսք և ասենք առաջ։ Խրուշչովի ում միջոցով նա ստանում էր հրահանգները, այդ մարդը մահացել էր, և Խրուշչովը դրա համար խուճապի մեջ էր, և դրա համար Խրուշչովը չեր ընդունում այլ մարկանց, մտածելով, որ դա թակարդ է, դրա համար Խրուշչովին անմիջապես փոխարինեցին Բրեժնևով, անգլիացի։ Իսկ մեր Կոտոյանին դիտենք, որը Հայաստանի ազգային ծառայությունն է, անվտանգությունը։ Հայաստանի ազգային անվտանգություն ինչպես կարող է տեղի ունենալ, եթե բոլոր Սովետական Միության ԿԳԲ-ի արխիվները ուղարկվել են Մոսկվա։ Եվ սա ինքը անողնաշարավոր այս կենթանին հանդիսանում է Սերժ Նարիմանովի ստրուկը, ինչ սա պետք է պարզի, որ այս երեքը լրտես են։ Հայազգը պետք է շատ լավ հասկանա, թե այստեղ ինչ է կատարվում, և այս կարևոր գործին, այս լպրծում անողնաշար կենթանում ինչու են տեղադրել այդտեղ։ Ոտքի հայ, այսօր մեկ տարին է լրանում, և պետք է Հայազգը ոտքի կաննի։ Այս ոչխարները չեն հասկանում, սրանք բոլորը ոչխարներ են, որոնք չեն հասկանում, որ հայրենիք են կորցնում, և նրանք համագործակցում են, և իրենք իրենցից գոհ են, որ համագործակցում են, և այդ լապամանի տակի քերանքն են ստանում մի քանի հազար կամ մի քանի հարյուր հազար ամերիկյան դոլար և վաճառում հայրենիքը։ Սրանք բոլորը գնդակահարման և նման բոլոր տականքները գնդակահարման ենթակա այն տականքներն են, որոնք Սերժ Նարիմանով, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյանին նրանք աջակցել են, որպեսի մեր երկիրը քանդվի ոչնչանա աշխարի երեսիս։ Նույնը, եթե մենք դիտարկում ենք Հայաստանի հանրապետական կուսակցությունը ամբողջությամբ, այդ բոլորը գնդակահարման ենթակա և պարտավոր են գնդակահարվել։ Եթե մենք դիտարկում ենք միայն հանրապետական կուսակցության զինանշանը, ապա թուրը մխրճված է և գերմանական տիպի արծիվը ոտքերը դրել է թրի վրա, որպեսի այդ թուրը չգործի։ Այսինքն սրանք ոչնչացնող մեխանիզմ է, ՀԿԿ-ն իր զինանշանի հետ միասին դա ոչնչացնող մեխանիզմ է։ Եթե ՀԿԿ-ի զինանշանը լինել, որ արծիվը
բռնել է այս մասից եւ թուրը ձեռքին վերև պահել է, դա ուրիշ բան, բայց այստեղ լոբու սարու նման այս թուրը մխրճված է գետնի մեջ եւ արծիվը ոտքերով ամուր պահել է, որպեսզի այս թուրը դուրս չգա, չգործի այս թուրը, այսինքն այս ոչխարները Հայաստանի հանրապետական կուսակցության ոչնչացնում են Հայաստանը եւ հայոց թուրը պետք է դուրս չգա, այլ մխրճվի հողի մեջ լոբու սարու նման։ Նույնը Գերագույն խորհրդի բոլոր 105 անդամները, նրանք լավ կլինի այսօր եւ վետ հրաժարական տան եւ այդ Գերագույն խորհուրդ կոչվող խայտառակությունը, այդ կրկեսը փակվի, քանի որ ոչ մի հարց այնտեղ չի լուծվում։ Կարող էր միայն Շարմազանովը ելույթ ունենալ, որ Բաղրամյան 26-ից այսպիսի հրաման է եկել, բոլոր հայերը պետք է գումար չստանան եւ բոլորին պետք է ամենօր ծեծեն, քան այս ոչխարները այստեղ նստած են կենթանի կոճակների իրավիճակում, որոնք նույնպես գնդակահարման հարվածի տակ են։ Ահա ամբողջ ճշմարտությունը, թե ինչ է կատարվում Հայաստանում եւ ոտքի հայ։ Ընդամենը 50,000 հայեր, ոտքի, դուք արտասամանում չեք եղել, որպիսի հասկանաք հայրենիքի գինը։ Դրա համար այս մարդիկ, 70 տարի լինելով Ադրբեջանի կազմում, այս մարդը հասկացավ հայրենիքի գինը։ Արտասամանում լինելով այս մարդը հասկացավ հայրենիքի գինը, բայց դու հայ մարդ չես հասկանում, նույնիսկ սպիտակ շան արժեքը չունես, որը մասնակցել է ցանկացած ցույցի, միտինգի, հասկացել է հայրենիքը, դու չես հասկանում հայ, եւ այս նկարին նայելով դու պարտավոր ես այսօր դուրս գալ փողոց, միևնույն է քեզ սատկացնելու են Շամպես Նարիմանովյան այդ լրտեսական ոչ հայ բանդա, դրա համար դուրս արի փողոց այ, եւ նույնը ոստիկաններին չփորձեք հանկարծարքային ոստիկաններդ հայ ժողովրդի վրա ձեռք բարձրացնել, դուք բոլորդ արդեն ունեք ձեր մահապատիժը, ձեր ճակատներին գրված է ձեր մահապատիժը, որ պետք է դուք սատկեք շան նման, եթե այդպիսի քայլեր շարունակվեն։ Ոտքի հայ, այսօր որոշում է քո հայ կոչվելու եւ էթնիկ հողում բնակվելու իրավունքը, թե ոչ, հասկացիր հայ, սա վերջն է, հետագայում գնչո ես դառնալու եւ լաց ես աշխարհով մեկ, որ քեզ նորից մորթեցին, քեզ նորից մորթեցին այս սրիկաները, որոնք թուրք, ջհուդ եւ որոնք լրտեսներ են հանդիսանում Իսրայելի, Ռուսաստանի հատուկ ծառայությունների, այս լրտեսները, որոնք ազգությամբ հայ չեն, ոտքի հայ, այսօր քո ճակատագիրն է որոշում։